Yes. Ve madrug. Atuna Barsehia. Toda casa parisunele barsă. Ես խնդրում եմ, պահանջում եմ, որպեսզի բարը հրապարակը թողնենք նկարահանող անձնակազմին, հոգիկներին իր ծնողների մոտ, տոնական ծափերը բարձր, Էլեն ջան, համեցեք խնդրեմ, մենք բոլորս վայելում ենք հարսի բարը, իսկ Սևադան է ուղղակի հուզված, երջանիկ հայացքով, սիրահարված աչքերով նայելու է իր հնչը, հարսի բար, գնացի Thank you.
Երեկոյան, Երեկոյան նա փառահեր ծախոցներ են չեսնա գերենի։ Ջիգարո, հավեսո։ Ինչպիսի նազան, ինչպիսի դերակցություն, եւ ինչպիսի շորով, այեցի։ Շնորհակալություն։ Էլենի, շնորհակալություն Բարսելիա Dance Studio։ Ես էսիկ սաղկեպուն չէ էլենի համար, հարձում եմ որ